Նախort հաղորդումը նվիրված էր Խոսրով 3 կոտակի օրոք մեծ հայկի թակավորության պատմությանը։ Այսօր կիմանակ Վրդանես Կաթողիկոսի սահմանած հայրեննվեր օրենքի մասին։ Վրդանես Կաթողիկոսի օրենքը հայրենիքի փրկության համար զոհվածների հիշատակը հավերժացնելու մասին։ Հայ ազգի աշխարհի քևոր կյանքի ներդաշնակությունը իր բնական միջավայրում հայկական լեռնաշխարհում պահպանելու նպատակով Հայոց թագավորները եւ հոգեւոր հայրերը հայոց պետականության ավելիքան 5000-ամյա պատմության ընթացքում գրավոր եւ անգիր օրենքներ են սահմանել։ Այդեն վկայում ճշմարիտ Աստվածապաշտությամբ ներոժանում Աստվածաշնչյան Արարատ լեռներում Աստծո նոյի միջոցով մարդկության հետ հաստատված հավիտենական ուխտի խորհրդապաշտությունը Հայքի հստատած հայրենիքի ազատության պահպանման օręնքը շումերական սկզբնախփյուրներում հայք արադտան որպես սուրբ ծեսերի կամ օręնքների երկիր կոչվելը հայկական էպոսը սեպագիր եւ գրապարյան հուշարձաններում գրանցված օręնքները եւ կանոնները շարունակական այդ շղթայի մեջ իր հիմնարար նշանակությունը ունի վրթանես կաթողիկոսի սահմանած հայրենանվեր օręնքը որը իր մեջեր ներառել Գնուցի գող հայոց ողքերին հայրենապաշտությունը եւ ապագա սերունդների ներժարնգում նախնիների անզնա զո հերոսության հիշատակով հայրենիքին նվիրվածության գաղափարը Մձբինի 45-նամյա խաղաղության պայմանագրի վերջին դարում Սասանյան արքա Շապուհ II-ը պատերազմ սկսեց ռոմեական կայսրության դեմ Սասանյանների զորքերը պաշարեցին Մձբինը սակայն չկարողանալով այն գravel ներխուշեցին Հայաստան։ Հայոց պարապետ Վաչեմ Միկոնյանը ժողովեց նախարարական ձորքերի ազատների բանակը եւ դուրս եկավ Պարսից ձորքի դեմ պատերազմելու։ Տեղի ունեցած ճակատամարտում երկու կողմերն էլ մեծ կորուստներ կրեցին։ Զոհվեցին Հայոց բանակի պարապետ Վաչեմ Միկոնյանը իր մի շարք զինագիծներով եւ ամբողջ հայոց աշխարը սքի մեջ ընկավ։ Павстос Бузандепатмуме, որը վրդանես եպիսկոպոսսապետը մխիթարում էր բոլորին, գրած կորուսների համար սկածող խոսրով Թագավորին եւ ամբողջ սորքին սփոփելով մեծն վրդանես ասում էր. մխիթարվեցեք Քրիստոսով։ Որովհետեւ նրանք, որ մեռան, մեր աշխարի եկեղեցիների եւ Աստվազատուր հավատի համարեր, որ պեսի մեր աշխարը չկերվի, քարոքանդ չլինի, Սուրբ եկեղեցիները չփղծվեն։ Մարտիրոսները ճանարգվեն Սուրբ Սпасքի, Պիղծերի եւ Անորենների ձերքի ճանցնի։ Սուրբ Ուխտը chainIdlvi եւ մկրտության ворթիները գերության չտարվեն եւ չմտնեն անորենների պաշտամունքների տարբեր արկի բացություններին։ Քանզի եթե Թշնամիները մեր աշխարը գրավեն, այստեղ կհաստատեն իրենց անորեն, անկրոն, անաստվածկրոնի օրենքները։ Ինչը հուսանք թե երբեք չի լինելու իսկ մեր բարեբաշխության հatakները այս բանի համար պատերազմ մղեցին եւ ցարիքը մեր աշխարհից ալացելով ու հեռացնելով մեռան որովհետեւ այս աստվածապաշտ եւ աստվածասեր աշխարը անօրենություն ու մուտք չի գործի եւ ցարի կամքին զառաչը դարձնի եւ բազում ոքիներ որ ջերմերած սիրոբնությամբ իմիանց հետ են չի բաժանի եւ չկայկայի իսկ նրանք minIndex են այդ արթրվստակով իս բանի հմար վստակեցին եւ իրենց մահվանք իրենց հավատարմության հաստատության անձերը զոհաբերեցին ճշմարտության ծiroճը մդուցելով եկեղեցիներին մարտիրոսներին սրբության օրենքների ուխտին հավատի կարքերին քահանայության ուխտին եւ քրիստոս անտիվ նոր մկրտվածներին աշխարհի ծiroճ բանակին որոնք այտամենի համար իրենց ցանցը չխնայեցին նրանցը Քրիստոսի վկաների պատվին է արդ մի լացեք նրանց վրա այլ պատվենք ճշմարտությամբ հավիտյանս հավիտենից աշխարի օրենքներով նհատակների շարք դնենք որը ոمم ոք սրանց քաջության հիշատակը ինչպես Քրիստոսի նհատակների անխափան կտարի եւ մենք տոնանենք եւ ուրախ լինենք զիաստված նրանցով ամոքի մեզ եւ այսու հետեւ խաղաղություն շնորհին ինչպես փաստոս Բիզանդնե բկայում այս կարկով վրդանես եպիսկոպոսապետը օրենք սահմանեց հայոց աշխարում տարեց տարի 2 մամիկոռնյանի եւ նրա հետ զոհված զինակիցների հիշատակը կատարել ինչպես եւ նրանց որոնք հայերենիքի բրկության համար մղված պայքարում կմեռնեն նույն կերպ մեծն վրդանեսը կանոն դրեց հայերենյաց այս նվիրյալներին հիշել աստծո Սուրբ Սեգանի առաջ պատարագի ժամանակ երբ սրբերի անուններն են ըստ ղրքի հիշատակում, իսկ նահատակվածների հարազատների նկատմամբ գոդ եւ խնամք տանել։ Հայերենաց կար քշար ունակելով նահատակված զորավար Վաչե Մամիկոնյանի որդուն Արտավազդին դալիսեն հայերենի բարձր գահը։ Խոսրով Թակավորի առաջ նրան, նրան է շնորվում հորը փոխարինող սպարապետությամբ պատիվը։ Ինքը Արտավազդ Մամիկոնյանը փոքր մանուկ էր Եվ սպարապետությունը նրան դրվեց, քանի որ ինչպես փավստոս մուզանդնե հաւրթում, նրանց տոհմում ուրիշ զորավոր մարդ չգտնվեց, քանի որ մեծ պատերազմում զոհվել էին։ Հայոց զորավարության գործը հանձնարան արշավիր կամսարականը, Շիրակի իշխանը եւ Անդովկա Սյունիքի իշխանը, կանզի նրանք Մամիկոնյան տոհմի ᱯեսաներն էին։ Խոսրով Թագավորի եւ Վրթանես եպիսկոպոսապետի հրամանով Արշավիր կամ սրականնու անդովքսյունին խնամում եւ սնուցանում են Պատանի Արտավազդին, որպէսի մեծանալով բռնի իր նախնիների եւ հոր տեղը, քաջութիւն գործեր կատարի, ամենաթեր Քրիստոսի եւ իր մարմնavor արշակունյաց քաջ այրերի համար, Ժողովրդի կյանքն ու տները պաշտպանի, որփերին ու այրերին խնամակալ լինի և իր նախորդների քաջության գործերը կատարի նրանց սպարապետությանը եւ անվանի զորավարությանը հաջորդի ինչեւ իր կյանքի վերջը ապակյանքից հեռանում է խոսրով թակավորը որին փավստոս բուզանդը բնութագրել է որպես քաջարանաց աշխարաշեն ամբողջ մեծ հայքի աշխարներից ու գավառներից ժողովում եւ սուք են անում եւ տնում են իր նխնիների մոտ անի բարձր հայքի դարանագյաց գավառում որ գտնվում էին հին հայոց արխայական գերեզմանները խոսրով թագավորից հետո աշխարից փոխվեց նաև վրթանես մեծ եպիսկոպոսապետը աստմոսես Խորենացու այդ տեղի ունեցավ Տիրան թագավորի երրորդ տարում փավստոս բուզանդապատումը որ ամբողջ աշխարը ժողովվեց եւ մեծ པ་շտամունքով սաղմոսներով ու հոգեւոր երկերով կանթեղներով մոմերներով անուշահոտ խնկով Арքունական կรรคով փոխադրեցին Սուրբ Վրթանեսին մեծ վշտով, որ ворբ մնացին իրենց բնիկ տերից եւ հոգեւոր վարթապետից, հուղարկаորեցին ինչեւ Դարանագյաց Գավարի Թորդան Գյուղը եւ ամփոփեցին Սուրբ Գրիգոր Լուսավորչի մոտ եւ կատարելով նրա կենթանի մշտակատար հիշատակը եդ դարձան։ Ավարտվեց Հայոց պատմության աճեր հաղորթաշարի մեծ հայքի թակավորությունը խոսրով 3 կոտակի գահակալության վերջին տարիներին հաղորդումը տեքստը կարդաց Աիդա Ներսիսյանը Հաջորդ հաղորդման թեման է մեծ հայքի թակավորությունը տիրանի գահակալության շրջանում Դուք լսեցիք հայոց պատմության Էջեր հաղորդաշարի հերթական հաղորդումը։ Հեղինակ՝ պատմական գիտությունների դոկտոր Էդվարդ Դանիելյան։